Biraz verebilir miyim olsun? Daha an hepetiksel canlı için. Menk bir pas kalır kartada bile. Bu meş, met erin akılsın vaylo, met haydi nasıl ama iki hoca vaylo ve sünnikiz. Aysol Beyman'a yeni takıl ve zerfa kalvalı, zerfa kalvalın an mi çakan oluyen ne varçap ettiği hala hangi. Aysikan okturelo varitiz ve Բոլոր զանգվածային լրատվության միջոցները ներկա են, ես հրապարակավ տալիս եմ հաղորդում հանցագործության վերաբերյալ, առայն որ հանրապետության վարչապետ հորդորդող Նիկոլ Փաշինյանը Նիկոլ Փաշինյանի կողմից իրականացվել է պաշտոնական դիրքի չարաշահում իր լիազորությունների սահմանազանցում և այս կապակցությամբ իրավապահ մարմինների ուշադրությանն ենք հրավիրում այս հանգամանքը և հորդորում ենք այս փաստի առիթով հարուցել քրեական գործ և կատարել համապատասխան քննություն։ Սա է իրականությունը։ Իսկ ինչ վերաբերում է համայնքի ղեկավարներին, նրանց վարկագիծը լիովին եղել է իրավաչափ, սահմանադրության և գործող օրենքների շրջանակներում և բնականաբար բոլորիս համար էլ ակնհայտ է, որ սա հերթական քաղաքական հետապնդում է, որ իրականացվում է այդ հարգարժան ընտրների մեջ։ Արդարադատությանը խոչընդոտելու, տեսեք, արդարադատությանը խոչընդոտելու հատկանիշների մասին կխոսենք, եթե ասենք դատական քննության փուլում գործը իրականացի, բայց քանի որ առայժմ քննչական կոմիտեի կողմից իրականացվող վարույթի շրջանակներում է գործը տարվում, բնականաբար ելնելով քննչական կոմիտեի անմեղության կարևոր կանխարգելուց, ասենք չենք բացառում, որ ասենք նյութերը մերժվել և ընդհանրապես հարգարժան ընկերների գործողություններն ոչ մի իրավախախտում չտեսնել և դրանց ազատ արձակ։ Առայժմ մենք գործում ենք անմեղության կանխարգելվածին, իսկ եթե ընթաց տրվեց և ուղարկվեց դատարան, այդ ժամանակ որ եթե վարչապետը իհարկե կասկած չունեն, օրինակ շարունակի նաև ճնշում գործադրել դատական համակարգի վրա, այդ դեպքում արդեն կլինի նաև արդարադատությանը միջամտելու այդ հանցակազմը։ Իսկ հայտնի շրջանակներ ինչ նկատի ունեք։ Իրենք էին նշում այդ նախ շատ միանշանակ դա ինքնաբուխ ակցիա էր և թեկուզ և այն հայոյախառն արտահայտությունները, որոնք վարչապետի հասցեին հնչում էին, դա չեմ կարծում, որ լիներ կազմակերպված ինչ-որ գործընթաց, այլ դա գալիս էր մարդկանց հոգու խորքից, հոգու կանչից էր գալիս և առանց վարանելու անկեղծ ասենք դա լրիվ ինձ սրտով էր։ Որպես ես երկրի քաղաքացի, ես ողջունում եմ այդ ինքնաբուխ ակցիան կատարող բոլոր քաղաքացիներին և կարծում եմ, որ նրանք իրենց հոգու ճիճը ներկայացրեցին և պատահական չէր, որ շատ օպերատիվ կերպով, ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ այդ ճանապարհահատվածի մյուս մարզերում, նույնպես մեր հայրենակիցները ինքնաբուխ կերպով հավաքվեցին և պաշտպանեցին մեր սյունեցի եղբայրների այդ ինքնաբուխ ակցիան և կարծում եմ դա ևս կունենա շարունակություն և միտումները ցույց են տալիս, որ դա ձնագնդիկի էֆեկտով մեծանալու է և ավելի լավ արդյունք տա այդ պայքարը և ավելի արդյունավետ լինի։ Գիտեք ինչ, մեր երկրում վերջին երեք տարվա ընթացքում ենք որևէ նորմալ երևույթ չենք տեսել և բնականաբար դա հերթական օրենքի խախտումն էր։ Ես նաև, երբ որ այդ կադրերը դիտում էի,
նաև ռուսական դրոշով ունեցող մեքենաներ կային խաղապահ ուժերի, դա նշանակում է, որ եթե երկրի վարչապետին ուղեկցում են այն պետության դրոշով նրա անվտանգությունը ապահովող ուժեր, ապա մենք գործ ունենք մեր երկրի հետաշխարության լիակատար հումանիտարությանը։ Այսինքն վարչապետը համայն աշխարհին դրանով ճիշտ է, որ իր փոքր ձեռքով հուղարկավորել է մեր երկրի հետաշխարությունը։ Դա նույնպես հայրենիքի բավականության անցագործության ժամանակ է։